Ես հիշում եմ եւ հիշեցնում եմ նաեւ ձեզ, որ 2018 թվականի այն շրջանում, երբ ինչպես նշեցիք, քաղաքում անիշխանություն էր, այդ բարդ իրադրությունից հետո 18-ի ամառվանից հետո սանիտեկը ձեռք բերեց մի քանի բեռնատար մեքենաներ, սակայն որոնք ակնհայտ էր, որ չէին բավարարելու։ Եվ այս առումով ներդրումները ըստ էության Հայկ Մարությանի պաշտոնավարման ընթացքում կանգնեցին, եւ այս հարցի պատասխանը պետք է տա եւ Հայկ Մարությանը եւ սանիտեկի ղեկավարությունը, թե ինչու են դադարել ներդրումները, որովհետեւ գիտեք, մյուս կողմից Թբիլիսիում ասուլիս անցկացնելը այնքան էլ չի համապատասխանում մի կազմակերպության, ով ունի ֆինանսական խնդիրներ։ Առնվազն դրանով այդ գումարով կարելի էր մի քանի աղբաման ավել գնել եւ իրեն սեփական գրասենյակում անցկացնել այդ ասուլիսը։ Ես կրկնում եմ, շատերը սաբոտաժ են տես։ Գուցե սանիտեկի նպատակը ոչ միայն ասուլիսն է, ենթադրենք, այլ մոդել ցույց տալ, ինչպես աղբանություն արվում ալ երկրում, այդ է։ Սանիտեկը պատրաստվում է պատասխանել ձեր հարցադրումներին, եւ ես չեմ կարծում, թե Նուբարաշենի կամ Երևանյան աղբամանների խնդրումների մասին պետք է խոսել կամ ցույց տալ Թբիլիսիում։ Մենք գիտենք այդ ամենը ինչպես է աշխատում, մենք տեսել ենք նաեւ Երևանում, որ դա պատշաճ կերպով աշխատել է տարիներ առաջ, եւ ինչ որ պայից առաջացել են խնդիրներ, որոնք սրվել են։ Գիտեք, ինձ պարբերաբար հարցնում են, ասում են, կարող է Տարոն Մարգարյանն էլ է փայ ունեցել, եւ ասում են, մի էսպիսի բան կա, ինֆորմացիա կա, որ շրջանառվում է, որ Տարոն Մարգարյանը ունեցել է մեքենաներ, բեռնատարներ, որոնք իշխանապողությունից հետո նա տարել է եւ իրավիճակը քաղաքում այսպես սրվել է։ Գիտեք, ես չգիտեմ, Տարոն Մարգարյանը դա ծալել է, դրել է իր պայուս ուսապարկի մեջ եւ հետը տարել, ես բնականաբար կարծում եմ, որ եթե նման բան լիներ, քաղաքապետարանը դրա մասին կխոսեր, բայց ես կարծում եմ, որ խնդրի լուծումը այլևս պետք է ոչ թե պատճառների մեջ փնտրել, պատճառ կարող են ինչքան ուզես փնտրել, այլ տան խնդրին լուծում, որովհետեւ մենք արձանագրում ենք 10 ամիս անց մենք ունենք դեռևս խոստում եւ չլուծված համակարգ, ընդ որում ուշ թե շուտ քաղաքապետարանը պետք է քայլ ձեռնարկի։ Տեսականորեն պատկերացրեք, որ սանիտեկը չի իրականացնում սանմակրումը եւ ունի, ասենք, մեկ մեքենա, բայց ինքը չի հրաժարվում յուրաքանչյուր ամիս ստանալ վճարվելի գումարները, որի վերաբերյալ քաղաքապետը 3 բնակիչներին տեղեկացրեց, որ այդուհանդերձ չնայած այս վատ ծառայությանը իրենք շարունակում են վճարել սանիտեկին, եւ ուրեմն ինչ է լինելու, քաղաքապետանը ինչ որ պայի ինքնուրույն ստիպված է լինելու այդ քայլն իրականացնել։ Եթե այդ քայլը իրականացնելու կամք չկա, նշանակում է մենք բոլորս պետք է դժվենք դրանից, եւ քաղաքի վիճակի առումով, եւ 5.2 միլիարդ դրամ քաղաքը շարունակի վճարել սանիտեկին, եւ կողքից մի քանի միլիարդ վճարի սանմակրման հիմնարկին։ Ախաժական, այսքան չի կարողանում, չի արում, թե պրինցիպիալ վիճակ։ Ես ներողություն կարող են լինել, շատ մեծ են։ Դա եւս դրանից եւս մենք ենք ուժելու, ի վերջո դա քաղաքային բյուջեն։ Այո, այո, եւ հենց այն պահից, երբ սկսեցին տուգանքների կիրառումը, մենք հասկանում էինք հետեւյալը, որ այս կազմակերպությունը հատկապես տուգանքների գործարկման դեպքում ներդրում չի իրականացնելու, եւ այստեղ բոլորը սպասում էին, որ պետք է սանիտեկը պարզաբանի, թե ինչու այդ նոր ներդրումները չեն իրականացվում, եւ մեկ էլ տեսանք, որ Թբիլիսիում իրանք պատճառաբանություններ են տալու։ Իսկ երկը դուք ունեք որոշակի։ Մենակ դուք ինչ կառաջարկեք, ինչ կանեք, խաղաղ ժողովուրդ։ Ես իրավիճակում, այսինքն մենք խոսում ենք իրավիճակի մասին, որը ստեղծվել էր 10 ամիս առաջ, եւ այնինչ որ մենք ասում ենք Քարոզ արշավի ընթացքում նախընտրական շրջանում պետք է հիմա կրկնեմ, այլ ընտրանք չկար, քան սանիտեկի հետ կնքված պայմանագրերից մեկի փող համաձայնության բլուծարումը եւ երկրորդ միջազգային օպերատորի ներգրավումը։ Մեր համոզմամբ այն բյուջեն, այն ֆինանսը, որը մենք տրամադրում ենք քաղաքին, դա բավարար չէ պատշաճ աղբանություն իրականացնելու համար, եւ դրանում կհամոզվենք նաեւ, երբ այս սանիտարական մաքրման հիմնարկը սկսի գործել, եւ դրա արդյունքում քաղաքապետարանը պետք է սանիտեկին ուղղորդեր մեկ պայմանագրի շրջանակներում, եւ սանիտեկը իր ֆինանսական պարտավորությունները կարողանար սպասարկել այդ մեկ պայմանագրով։ Այլ ընտրանք ես ձեզ հավաստիացնում եմ, ոչ մի քանի ամիս անց, ոչ տարիներ անց, այլ ընտրանք չկա։